Առաջին հերթականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, բարի երեկո, ես Էսթեր Մեսրոպյանն եմ, եւ այսօր տաղավարում խոսելու ենք կարևոր թեմաներից, մասնավորապես հայ-ադրբեջանական հարաբերությունների ու դրանց կարգավորման մասին։ Եվ այսպես Վաշինգտոնյան բանակցությունների վերջին օրն է այսօր կանցկացվի Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման եզրափակիչ փուլը, որին կմասնակցի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, հիմնական թեման հարաբերությունների կարգավորման համաձայնագիրն է։ Ai zargațiunării masine în zăruțelu, dar ați așa orgea în harțării porțaghet, armen Petrosian, iar și noi cale merg zăruții ravaj în tunelul Hamar. Պարոն Պետրոսյան, Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը երեք արտգործնախարարների հետ հանդիպումից հետո գրել էր, որ ողջունում են առաջընթացը, որ Հայաստանը ու Ադրբեջանը գրանցել են բանակցություններում կայուն եւ արդար համաձայնագիրը առանցքային կլինի հնարավորություններ բացելու համար, վստահություն է հայտնել Սալիվանը։ Այս լավատեսական հայտարարությունը ի՞նչ է նշանակում եւ որոնք են այս լավատեսության սահմանները ըստ ձեզ։ Շնորհակալ եմ։ Ես ավելի շատ էստես, ոչ թե կենտրոնանալ լավատեսական հայտարարությունների վրա, որովհետև տեսեք, ամեն դեպքում դրանք դիվանագիտական հայտարարություններ են։ Այսքան պարզ է, չէ՞, որ Միացյալ Նահանգները հյուրընկալել է, կազմակերպել է այս բանակցությունները, եւ անկախ դրա արդյունքից, անգամ զրոյական արդյունքից, իրենք դա ցույց են տալու, որ հաջողված բանակցություններ են, կողմերը մոտեցել են իրենց դիրքորոշումները, կողմերը փոխզիջումային մոտեցումներ դրսևորեցին եւ այլն եւ այլն։ Սա շատ բնական դիվանագիտական հայտարարություններ են, որոնց ձևի վրա կենտրոնանալ այնքան ճիշտ չէ։ Մանավանդ պետք է հաշվառնել, որ նաեւ այս բանակցությունները ընդհանում են մրցակցային պայմաններում, չէ՞։ Մենք գիտենք, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգներին հաջողվեց Ռուսաստանի, ուրեմն, վերահսկողությունից դուրս բերել պրոցեսը, գործընթացը եւ բերել արևմտյան հովանու ներքո, որտեղ մինչեւ այս նախ սրանից առաջ հանդիպումը պետք է տեղ ունենար Մոսկվայում, որը չարգվեց, այո, հետո վարչապետների հանդիպում տեղ ունեցավ Եվրոպայում, Ժնևում կամ Մյունխենում, եւ արդեն արտգործնախարարների հանդիպում Վաշինգտոնում, իսկ դեռ խոսում էր Մոսկվայում հնարավոր բանակցության մասին։ Հետևաբար պարզ է, որ անկախ ամենից Միացյալ Նահանգները կրկնում անկախ զորական, անկախ եթե անգամ զորական արդյունավետություն լինի, գնահատականները այդպիսին են լինելու։ Եվ սովորաբար նման կարգի գնահատականներ էլ հնչեցվում են, որևէ կերպ, այսպես փակուղի հնարավոր գործընթացը չտանելու, այլ բանակցությունները, բանակցային գործընթացը պահպանելու համար, այնպես որ նման հայտարարություններ պետք են։ Հիմա այստեղ կարևորը բովանդակային, այո, հիմա գանք բովանդակայինին։ Այստեղ կարևորը երևի թե հետևյալ գնահատականն է՝ արդար եւ կայուն։ Սա շատ կարևոր է, ինչու համար, որովհետեւ հասկանանք, Ադրբեջանի վարքագիծը 44-րդ պատերազմից հետո մշտապես եղել է անզիջում, այսինքն Ադրբեջանը շարժվել է Հայաստանին սեփական օրակարգը պարտադրելու, ինչու ոչ նաև վերջնական կապիտուլյացիա պարտադրելու դրամաբանությամբ։ Ասեմ ավելին, երեք շուշում տեղնացած այդ միջազգային միջոցառման համաժողովի ընթացքում անգամ Ալիևի ռետորաբանությունը, հա, պայմանագրի մասին, խաղաղության պայմանագրի, այդ, չի գիտեմ, անհարգալից տոնայնություն եւ բառապաշարը Հայաստանի հանդեպ, ինչի մասն էր խոսում, որ նա փորձում է նախապատրաստել սեփական հարությանը, միջազգային հարությանը, որ այս պայմանագիրը Ադրբեջանի կողմից նախապատրաստած փաստաթուղթն է, որը պարտադրվում է Հայաստանին, Հայաստանը գլուխը կախ, որպես պարտված պետություն, որպես զախողված պետություն ընդունում է։ Հիմա այս արդար եւ կայուն ձևակերպումը խոսում է այն բանին, որ չնայած Միացյալ Նահանգների ընդգծված միջնորդությունը այս գործընթացում չի երևում, մենք դա տեսնում ենք նաեւ հայտարարություններ, չէ՞, մշմշում են երկու բանակցություններ, կողմերը իրենք պետք է քննարկեն, իրենք պետք է համաձայնեսնեն, հա, բայց գոնե երևում է այս ձևակերպումից, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգները կարողացել են Ադրբեջանին մղել որոշակի կառուցողականության հուն, որտեվ այդ արդարը խոսում է այն մասին, որ ուրեմն այնուամենայնիվ որոշակի հավասարակշռություն վերականգնվել է, իսկ կայունն էլ խոսում է այն մասին, որ եթե որևէ փաստաթուղթ լինի կամ պայմանավորվածություն
լինի, դա պահպանվելու է, ապահովելու է որոշակի կայունություն եւ լավ հիմք է հանդիսանալու հետագա ուրեմն հարաբերությունների վերջնական կարգման գործընթացի համար, չնայած որ այս պահին եւ նաեւ աշխարհակահաղական իրողությունները հաշվի առնելով կարծում եմ որ դա այս պահին շատ այսպես շատ դրական եւ լավատեսական ակնկալիք է. Տեսեք այդ համաձայնագիրը, ճանապարհային քարտեզը, հա, եւ հայտարարությունները, որ տարբեր մակարդակով խոսվում են։ Մոտավորապես ինչ կետեր կարող է պարունակի ու կողմերի համար որքանով է սա կարող ունենալ ուժ։ Սովորաբար նման հակամարտությունների պարագայում դրանց կարգավորումը եւ փաստաթղթային ձևակերպմամբ, պայմանագրային ձևակերպմամբ դրանց վերջնարդյունքը բավականաչափ բարդ գործընթաց է, թող մեզ չթվա, որ գնացին այնտեղ մի քանի օր մնացին արտգործնախարարները, անընդհատ բանակցություններ ունեցան եւ հանգելու են հարաբերությունների ամբողջական կարգավորման, դա իհարկե շատ միամտություն կլինի, եթե այդպես կարծենք, այնինչ ինչի շուրջ գնացել են բանակցությունները, ես վստահ եմ, դա ինչպես դուք եք նշեցիք, ճանապարհային քարտեզն է եղել երկկողմ հարաբերությունների կարգավորման, այսինքն քննարկվել են եւ երևի թե փոխհամաձայնեցվել են, կամ եթե անգամ չեն փոխհամաձայնեցվել, այսինքն քննարկումները հիմնական բանակցությունները եղել են երկկողմ հարաբերությունների կարգավորման հիմնական սկզբունքների շուրջ, իսկ այդ սկզբունքները ես իհարկե կարող եմ դարձյալ կանխատեսել, հա, թե ինչ կոնկրետ սկզբունքների շուրջ են եղել բանակցությունները եւ անգամ ինչ կետերի հետ կապված կողմերը չեն եկել համաձայնության, դրանք հանրահայտ են, դրանք առաջին հերթին երկկողմ հարաբերություններն են, երկկողմ հարաբերություններում եղած խնդիրներն են, այսինքն առաջին հերթին, այսպես ասենք, հա, եթե պետությունների տեսանկյունից գանք, դա տարածքային փոխադարձ, տարածքային ամբողջականության հարգման սկզբունքն է, այսինքն Հայաստանը պետք է հարգի ընդունի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, իհարկե սրատակ Ադրբեջանը նաև տեսնում է Արցախի հարցի լուծումը, այսինքն Հայաստանի կողմից Արցախի ճանաչումը Ադրբեջանի կազմում, Հայաստանի կողմից դա նկատ, դա դիտարկում է որպես նախ եւ առաջ Ադրբեջանի կողմից օկուպացված 2020 թվականից օկուպացված տարածքներից դուրս գալու այդ հնարավորությունը, երկու կողմից բնականաբար նաեւ եւ Հայաստանի եւ Ադրբեջանի այսպես կոչված անկլավների խնդիր, որտեղ մենք նշում ենք, որ Ադրբեջանի տարածքում կան հայկական տարածքներ, իրենք նշում են 8 գյուղի մասին, որոնք իբրև Հայաստանի տարածքում են, եւ դրան զուգահեռ իհարկե դելիմիտացիա, դեմարկացիա ճանապարհների ապաշրջափակում, եւ որ ամենակարևոր խնդիրն է բնականաբար Արցախահայության խնդիրը, այսինքն ոչ թե Արցախի խնդիրը, այլ Արցախահայության խնդիրը, այո, սա շատ կարևոր հարց է, ընդ որում ես կարծում եմ, որ անգամ Ադրբեջանը փորձում է ամեն կերպ այս հարցը դուրս բերել Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ձևաչափից, երևի թե ընդդիմանում է հնարավորինս այդ մասին, այդ հարցի շուրջ, բայց սա կարող է ինչ-որ կերպ այս, այսինքն Արցախահայության առնչվող ուրեմն որևէ բովանդակային կետ նույնպես ներգրաված լինի փաստաթղթում որպես սկզբունք, և կամ դրա հնարավոր ավելվածում դրան անդրադարձ լինի, եթե բուն փաստաթղթում դա չլինի, բայց կրկնում եմ, դա սկզբունքների մասին ընդամենը ուրեմն փաստաթուղթ է, և այստեղ ես անգամ կդժվարանամ ասել հենց կոնկրետ այս հանդիպումների բանակցությունների ընթացքում հենց արտգործնախարարները կստորագրեն, թե դա կթողնեն երկրների ղեկավարները, Երեկ Փաշինյանն ասաց, որ ինքն է ստորագրել, հա, փաստացի, ուրեմն փաստացի պարզապես տեղի ունենալու բանակցություններ, ապա արտգործնախարարները վերադառնալու են սեփական մայրաքաղաքներ եւ դրանից հետո արդեն միջնորդները հիմնական կազմելու են այս համաձայնագրի ինչ-որ տարբերակը, եւ եթե չեմ Վիլնյուսում հնարավոր է դրա ստորագրումը, բայց տեսեք, եթե Վաշինգտոնը որևէ թուղթ ստորագրվի, ինձ մոտ մեծ է թերահավատությունը, որ որովհետև այո, որովհետև ասեմ ինչու, որովհետև
այս ժամանակահատվածը շատ կարևոր է, այսինքն պատահական չէ ընտրված ժամանակահատվածը, սա ինչով է պայմանավորված առաջին հերթին Թուրքիայի ներքաղաքական պրոցեսներով, նախագահական ընտրություններով, որի հետ կապված որոշակի անորոշությունը այնուամենայնիվ Ադրբեջանի մղում է որոշակի կառուցողականության։ Եթե Թուրքիայում սցենարը գնա ամբողջովին ադրբեջանամետ տրամաբանությամբ, ապա ես կարծում որ Ադրբեջանը կրկին վերադառնալու է իր անզիջում, ուրեմն դիրքավորմանը, եւ կրկին փորձելու է առավելագույնը կորզել Հայաստանը, ընդ որում այստեղ նա կարող է օգտագործել նաեւ ռուսական ներգրավացան հնարավորություն, այսինքն պրոցեսները տանել ռուսական հարթակ եւ օգտվելով այս մանևրների հնարավորությունից հրաժարվել նախկին պայմանավորություններից, որոնք Վաշինգտոնում հնարավոր է ձեռք են բերվել։ Պարոն Պետրոսյան, մինչ Մոսկվային անդրադառնալը, ինչ էր նշանակում խաղաղության պայմանագրից անցումը հարաբերությունների կարգավորման համաձայնագրի։ Այստեղ կրկնում եմ, փուլային տրամաբանությամբ է գործընթացը գնում, քանի որ այսպիսի հարաբերությունները շատ խրթին են, բազմաշերտ հակամարտություններ են, տարբեր բաղադրիչներով, սկսված տարածքային վեճից, ժողովրդների ուրեմն իրավունքների հետ կապված, հա, չմոռանանք անգամ Արցախի որոշակի կարգավիճակ կա, որը եւս հավելյալ ուրեմն շերտ է այս բանակցություններում Արցախահայության կամքը կա, այդ կամարտահայտության հնարավորությունը կա, որը մենք այսօր չենք տեսնում ողջ բանակցությունների ընթացքում, այսինքն դասեք ընդհանում են գլոբալ բանակցություններ, ոչ մեկ Արցախի ձայնը չի լսում, սա շատ կարևոր բան է։ Հումանիտար ճգնաժամի խնդիրը կա, մենք գիտենք Լաչինի ճգնաժամով պայմանավորված Լաչինի արգելափակման ճգնաժամը, դրան գումարած տարածքային տարաբնույթ վեճեր, եւ որ ոչ պակաս կարևոր է, այս աշխարհակահաղական մրցակցությունը տարբեր հարթակների միջև մրցակցությունը, հա, սա խոսում է այն մասին, որ նման սովորաբար հարաբերությունների կարգավորման գործընթաց ինքը սահուն չի գնալու, ինքը բազմափուլ է գնալու, եւ առաջինը կրկնում եմ, այստեղ նախ սկզբունքներն են, որոնք պետք է համաձայն, թե ինչ սկզբունքների շուրջ են կողմերը գալիս պայմանավորվածության, կամ ինչպես են կարգավորվելու հարաբերությունները, ինչ հերթականությամբ քայլեր են իրականացվելու, եւ դրա վերջում միայն այն հաշտության պայմանագիրը, որը ամփոփելու է տեքստը վերջնական, որը պետք է բովանդակի այդ բոլոր խնդրահարույց կետերի լուծումները երկկողմ հարաբերությունը։ Եվ այստեղ որն է կարևոր, ներողություն եմ խնդրում, ինքը չպետք է լինի պարզապես փաստաթուղթ ստորագրելու համար, երբ որ ընդհանրապես դրանից ռոպեներ կամ ժամեր անց կարող է կողմերից որևէ մեկը չհարգել դրա դրույթները, անդրադառնում ենք դրա օրինակն է լինել, ունենք նոյեմբերի 9-ի հայտնի փաստաթուղթը, որի որևէ դրույթ այսօր չի գործում։ Ամերիկացի փորձագետները խոսում են, որ վստահության մակարդակը երկու երկրների միջև պետք է բարձրացվի, սա ինչ է նշանակում։ Սա շատ կարևոր հարց է, եւ այս վստահության պակասը կողմերի միջև ամենալուրջ խնդիրներից, այսինքն կողմերից որևէ մեկը մյուսին չի վստահում, չի հավատում, շատ մեծ է կասկածի հանգամանքը, գործոնը, օրինակ նույն տեսեք, մենք գոնե մեր աչքի առաջ ունենք Ադրբեջանի վարկագիծը, անցած 2.5 տարին ընթացքում նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված որևէ դրույթ չի պահպանվում, հա, անդադ խախտում են դիրքերը, գերիները մինչև այսօր չեն վերադարձվել, Լաչինի միջանցքի կարգավիճակ այդ շնամական հռետորաբանությունը մեր հանդեպ չէ, դրան գումարած Ադրբեջանում կա նույն կարգի փոխադարձ անվստահություն Հայաստանի եւ հաջորդի հանդեպ, այսինքն նրանք ինչ են, նույն այդ շնամական հռետորաբանությունն են շարունակում, նրանք անընդհատ պնդում են, որ Հայաստանում ուրեմն հայ հասարակությունը ռևանշիստական հասարակություն է, այստեղ կան այդպիսի ուժեր, որոնք որևէ կերպ չեն ընկալում իրականությունը, ցանկանում են գնալ, ուրեմն կամ պատրաստվում են ռևանշի կորցրածը հետ բերելու, չեն ընդունում իրականությունը, եւ այլն։ Հիմա ոչ միայն ամերիկացի փորձագետներ, այլ
բազմաթիվ հատկապես արևմտյան միջնորդ, եւ ասեմ անգամ անգամ ռուս փորձագետներ եւս եւ նաեւ քաղաքական գործիչներ եւս, իհարկե, տեսեք նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթում, երբ որ խոսում էր կոմունիկացիաների ապաշրջապատման մասին, դա պարզ է ինչի համար է այդ կետը մտել կոնկրետ Ադրբեջանի կողմից այդ ճանապարհը ստանալու կամ միջանցքը ստանալու համար, բայց դա ինչպես է ներկայացվում, որ 10-ամյակներ շարունակ ժողովրդները միջև եղել է թշնամանք, պետք է նախ այդ սահմանները բացվեն, ժողովրդները շփվեն, այդ վստահությունը փոխադարձ վերականգնվի եւ այլն, եւ այլն, տեսեք, սա ռուսական կողմի մեկնաբանությունն է։ Հիմա արևմտյան մասնագետները ինչ են, ինչպես են դա մեկնաբանում, որ այդ խաղաղությունը պետք է առաջին հերթին հենց այս երկու երկրներին։ Եվ իրականում այդպես, այսինքն կողմերը պետք է իրենք հասկանան, որ առաջին հերթին այդ խաղաղությունը իրենց է պետք, որ այդ պատերազմից, այդ հակամարտություններից նախ իրենք են տուժում, դրան գումարած բոլոր արտաքին արտատարածաշրջան կամ հարևան գերտերություններ դրա վրա, այդ կրակի վրա ձեռք են տակածում, ասում եք իր շահերն է առաջում, եւ թերեւս սրանով է պայմանավորված հենց արևմտյան դիրքորոշումը, այսինքն նրանք ցանկանում են կողմերին մղել ուղիղ երկխոսության, որպեսզի այդ ուղիղ, այսինքն որևէ երրորդ կողմի շահերը առաջ չտան։ Այո, միջնորդ չլինի, որովհետև եթե եղավ միջնորդ, միջնորդն էլ բնականաբար հենց այնպես ոչ չի գալու, այսինքն ինքն էլ շահերն է մնալու։ Դա եթե մեր տարածաշրջան, այս փոքր տարածաշրջանում այսքան խայտաբղեց շահեր պարունակող տարածաշրջում եղավ միջնորդ, սա բարդացնելու եւ գրեթե անհնարին է դարձնելու խաղաղություն, եթե կողմերը իրենք պատրաստ չեն եւ ցանկանան հաստնելու այդ խաղաղությունը։ Պարոն Պետրոսյան, այդ դեպքում Մոսկվան ինչպես է այս ամենին արձագանքում, կփորձի արդյոք հակազդել, որովհետև մենք երեկ լսեցինք Մարիա Զախարովայի հայտարարությունը, երբ ասաց, որ իրենք այս բանակցություններում ներգրավված չեն, հետևաբար չեն կարող որևէ մեկնաբանություն անել, եւ որ միայն հանդիպումից հետո կարող են գնահատել այս համաձայնագիրը կամ քննարկումները առհասարակ, ցույց տալով ակնհայտ վերաբերմունքը Վաշինգտոնին։ Դրանից առաջ գիտենք, որ Զախարովան հայտարարել էր, որ Մոսկվայում նախապատրաստվում են երեք երկրների երկկողմ հանդիպում արտգործնախարարների մակարդակով, որը հաստատեց երեք նաև Ալիևը։ Հիմա մենք տեսնում ենք, որ կարգավորման այս մոդերատորները ակնհայտ ըստեղության իրենց բացառող, հակասող կամ մրցակցող տարբերակներ են, հա՞, իրենցից ենթադրում, հիմա սա ինչպես է սա հաղթահարվելու։ Դե սա ամենալուրջ խնդիրներից մեկն է, այսինքն եթե կողմերը անգամ իրենք էլ շատ ցանկանան այս աշխարհակահական մրցակցությունը եւ այս հարթակների միջև մրցակցությունը ինքը խոչընդոտել է վերջնական ուրեմն համաձայնության կայացմանը, սա շատ կարևոր հանգամանք է և խորքային, հա, ֆունդամենտալ իրողություն է, որտեղ ի տարբերություն Միացյալ Նահանգների, ինչպես արդեն նշեցի, չէ՞, նրանց ինչի համար է պետք խաղաղություն այս տարածաշրջանը, որտեղ եթե այստեղ եղավ խաղաղություն հիմնական հակամարտ երկրների միջև, այլևս որևէ միջնորդի խաղարարի անհրաժեշտություն չի զգացվելու, չի լինելու, իսկ այդ խաղարարի դերակատարման միշտ ձգտել են նախ Ռուսաստանը, հետո նաև Թուրքիան, իհարկե, հասկանում եք, այսինքն եթե Միացյալ Նահանգների տրամաբանությունը հետևյալն է, եթե չլինի այստեղ կոնֆլիկտ, այլևս իրենց աշխարհակահական մրցակիցը Ռուսաստանը անելիք չի ունենալու այստեղ, եթե ենթադրենք Արցախյան հիմնախնդիրը լուծվել է, հա, այլ ինչ կարիք կա ենթադրենք ռուս խաղապահների ներկայություն Արցախում, եթե Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորվեն, այլևս ինչ կարիք կա ռազմաբազա Հայաստանի տարածքում, հա, կընդ խաղաղությամբ այս հարցը լուծվում է, իրենց մոտեցմամբ այդպես է։ Հիմա տրամաբանորեն հակառակը, ասեն այսինքն Ռուսաստանը առաջ է, որպեսզի այստեղ լինեն այդ կոնֆլիկտները, որպեսզի իրենք իրենց ներկայությամբ փորձեն այսպես կոչված խաղաղությունը պահպանել տարածաշրջանում, սա է պատճառը, որ նրանք թույլ չեն տալու, որպեսզի այստեղ խաղաղություն լինի, այսինքն եթե եղավ խաղաղություն, մեծ հաշվով իրենք կորցնելու են Կովկասը, եւ նաեւ եթե եղավ ուրեմն պատերազմ, որը կտանի կողմերից մեկի լիակատար պարտությանը, եւ թերեւս տեսեք 44-րդ պատերազմն էլ նման կիսատ ավարտով հենց նույն ռուսական տրամաբանության մեջ է, Ռուսաստանի ջանքերով, չէ՞, անձամբ նախագահի ջանքերով կանգնեցվեց պատերազմը, ինչ որ X փուլում ոչ վերջնական, այլ ուրեմն որոշակի այսպես
շրջափուլերից մեկը, որպեսզի ամբողջովին այս կոնֆլիկտը չավարտվի։ Հիմա եթե դիտարկում ենք այս դրամաբանությունը, կանխատեսելի է, որ Ռուսաստանը փորձելու է խափանել վերջնական ուրեմն համաձայնության կայացումը, բայց ինչպես է դա անելու, դրա անելու ամենահեշտ տարբերակը կողմերից մեկին, դա եւ Հայաստան կամ Հայաստան կամ Ադրբեջանը, այո, շատ ավելի լավ տարբերակ առաջարկելը, այսինքն եթե դու չես գնում ամերիկյան տարբերակով ենթադրենք պայմանավորվելու, այլ գալիս ես ռուսականով, ես ապահովում եմ, օրինակ, չգիտեմ, որ դու Ադրբեջանի պարագայում դու հաստատ կստանաս այդ Զանգեզուրի միջանցքը, ես կօգնեմ, դու կմտնես, անգամ պատերազմով կվերցնես, ես կապահովեմ, որ դու դա մարսես, հա, կամ Հայաստանին ասում է, դու ոչ միջանց չես տա, ասեմ ավելին, ես ամեն ինչ կանեմ ու դու էլ գիտես, որ Արցախի կարգավիճակը կպահենք, ես խոստանում եմ եւ այլն։ Այսինքն այսպեսի խոստումները ընդ որում դա դրա նախադեպն ունենք անգամ այս process-ի ընթացքում։ Եթե կհիշեք, նույն ռուսական տարբերակը փաստաթղթի Խովաևի հայտնի առաջարկները, որ կա 15-ից, դրանից մեկը ես դա էր պատոնակում, այսինքն մեզ ասում են Արցախյան Արցախի կարգավիճակի հարց այս պահին չպետք է քննարկվի, այսինքն Արցախը մնալու է այն տեսքով, որով կա, կարգավիճակի հարցը քննարկվելու է ապագա, այսինքն դա լիարժեք մեր շահից բխող առաջարկ է, որը ցավոք սրտի Ռուսաստանը չկարողացավ պահպանել։ Հետևաբար կանխատեսելի է, ես նաև նշեցի էլ, չէ՞, որ կախված է ամեն բան Ռուսաստան-Թուրքիայի ընտրությունից, եթե Թուրքիան գնաց գործընթացը Ադրբեջանի շահերի տիրույթում, այսինքն Էրդողանը շատ հանգիստ տարավ հաղթանակ, իսկ դա երկրորդ փուլով երևի թե արդեն մայիսի վերջին պարզ կլինի, ինձ թվում է, եթե ամեն ինչ եւ կարողացավ մարսել այդ հաղթանակ, այսինքն երկրի ներսում որևէ դժգոհություն, ներքաղաքական սրացումներ տեղի չունենան, երևի թե հունիսի 1-ին այնուամենայնիվ Ալիևը ստորագրի, այսինքն այստեղ որտեղ մենք պետք է հասկանանք, Ալիևը միայնակ չի գործում, միանշանակ դա բոլոր քայլերը փոխհամաձայնեցին Թուրքիայի հետ, եւ մեզ կողմից էլ մենք գիտենք, որ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև էլ առանձին շահեր կան, եւ կրկին այս երաշերտ, ուրեմն շխտան կարող է գործել եւ գործընթացը հերթական անգամ տորպեդահարել։ Շնորհակալ եմ շատ, Վարդան Պետրոսյան, զրույցի համար։ Հիշեցնեմ, տաղաբարում հյուրընկալել էի տարածաշրջանային հարցերի փորձագետ Արմեն Պետրոսյանին, իսկ դուք մնացեք առաջին լրատվականի հետ ու մի մոռացեք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։